Բարի երեկո, եթերում Մոամբենը, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը, Լյուքսեմբուրգում Եվրամիության նախարարական նիստի շրջանակներում տեղի ունեցած Վրաստանի հարցով բանավեճը և վաղը կայանալիք Վրաստանի ազգային հավաքականի կարևոր հանդիպումը։ Պատգամավորները այս հարցերին են տրամադրել խորհրդարանում քաղաքական բանավեճերի համար հատկացված ժամանակը։ Այսօրվա հանդիպմանը մասնակցել է ընդդիմության մի ստվար հատվածը, քանի որ խորհրդարանական ընդդիմության մեծ մասը դեռ բոյկոտի ռեժիմում է։ 6 ընդդիմադիր կուսակցություններ ստորագրել են միասնության հռչակագիր, խոսքը վերաբերում է ազգային շարժում, գիր չի ավելի շատ ազատություն, նոր լելո ժամանակն է շինարարի ռազմավարություն կուսակցություններին։ Այս մասին հայտնում է ազգային շարժումը, ինչպես նշված է նրանց տարածած տեղեկության մեջ, միասնության հռչակագիրը ենթադրում է միասնություն ինչպես խորհրդարանական ընտրություններից առաջ, այնպես էլ ընտրություններից հետո։ Վրաստանի հավաքականը շարունակում է նախապատրաստվել Եվրոպայի առաջնության խմբային փուլու եզրափակիչ հանդիպմանը։ Ֆելբերտի մարզադաշտում արդեն մարզվել են, որին մասնակցել է նաև Օթար Կիտեյշվիլին, ով վնասվածքի պատճառով բաց էր թողել խմբային փուլի երկրորդ հանդիպումը։ Այսօր ժամը 18:00-ին այս պահին Վրաստանի ազգային հավաքականը Կրկին նախախաղային մարզում է անցկացնում։ Վրաստանի հավաքականը հունիսի 26-ին ժամը 23:00-ին Եվրո 2024-ի խմբային փուլի երրորդ տուրում կհանդիպի Պորտուգալիայի հավաքականի հետ։ Վրաստանը մեր գործընկերն է, որը կհրավիրվի ՆԱՏՕ-ի գործընկերության ապագա միջոցառումներին։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ-ի պետքարտուղարի օգնականը Ջիմ Օ'Բրայենը, սակայն միևնույն ժամանակ հավելել, որ Վաշինգտոնը խիստ հիասթափված է վրացական երազանքի առաջնորդների հայտարարություններից և հրետորաբանությունից։ Օ'Բրայենի խոսքով Ամերիկայի Միացյալ Նահանգները Վրաստանի կառավարությանը կոչ է անում վերանայել իր դիրքորոշումները։ Խորհրդարանը լսում է հանրային պաշտպանին Լևան Իոսելյանին, պատգամավորներին ներկայացնում է օմբուդսմենի 2023 թվականի զեկույցը։ Հանրային պաշտպանը խորհրդարանական ամբիոնից անդրադառնում է մարդու իրավունքների բոլոր ոլորտներին և ընդգծում օկուպացված շրջաններում տիրող իրավիճակը և ռուսական օկուպացիոն ուժերի անօրինական գործողությունները։ Նրա կողմից ուշադրության են հրավիրվել կանաց երեխաների, տարեցների, սահմանափակ կարողություններով անձանց և բանտարկյալների իրավական կարգավիճակները։ Դատական ընկերություններ հասարակական կազմակերպությունը հրապարակել է 2024 թվականի խորհրդարանական ընտրություններից առաջ միջավայրի գնահատականը։ Կազմակերպությունը հունիսի 1-ից սկսել է նախընտրական շրջանի մշտադիտարկման ամբողջ երկրում 73 տարածաշրջաններում։ Ըստ կազմակերպության զեկույցում դիտարկում են և գնահատվում են երկրի քաղաքական միջավայրը, ընտրությունների ընթացքում իրականացված օրենսդրական փոփոխությունները, լրատվական միջավայրը, քաղաքական կուսակցությունների գործունեությունը և ընտրությունները դիտորդական կազմակերպությունների համար ստեղծված միջավայրը։ Նախընտրական շրջանում կազմակերպությունը ուշադրություն է հրավիրում մի շարք խնդիրների վրա, այդ թվում օտար երկրի ազդեցության թափանցիկության մասին ընդունված օրենքի 5%-անոց ընտրաշեմի, նախընտրական դաշինքների չընդունման, ինչպես նաև գենդերային քվոտայի չեղարկման, կենտրոնական ընտրական հանձնաժողովի համախմբման հարցը։ Այսօր նավաստիների միջազգային օրն է, ավանդապար հանդիսավոր արարողություն է անցկացվում Բաթումիի նավահանգստում։ Վարչապետը այսօր շնորհավորել է նավաստիներին մասնագիտական տոնի առիթով։ Ներկայումս 18,000 վրացի նավաստի աշխատում է աշխարի 70 երկրների դրոշներով նավարկող նավերում։ Վարչապետի խոսքով հուլիսի 1-ից ուժի մեջ կմտնի ծովագնացների աշխատանքին վերաբերող նոր օրենք, որն էլ ավելի կպաշտպանի ոլորտում զբաղվածների շահերն ու իրավունքները։ Հրապարակվել է մարդկանց թրաֆիկինգի վերաբերյալ ԱՄՆ-ի պետքարտուղարության տարեկան զեկույցը, ըստ որի Վրաստանը կրկին ամենաբարձր մակարդակի վրա է թրաֆիկինգի դեմ պայքարի միջոցառումների առումով և արդեն 9-րդ տարին է պահպանում է իր առաջատարի դիրքերը աշխարի 186 երկրների շարքում։ Արդարադատության նախարարության տվյալներով այս տարի ամենաբարձր վարկանշային սանդուղքում տեղ է զբաղեցնում ընդամենը 33 երկիր։
Սփյուռքի ներգրավումը հանուն Վրաստանի զարգացման և Սփյուռքի կայուն կապիտալի և ներգրավման վերաբերյալ խորհրդարանում տեղի ունեցած շնորհանդեսը։ Թեմատիկ ուսումնասիրությունը ներկայացրել է Սփյուռքի և Կովկասի կոմիտեի նախագահ։ Հետազոտության նպատակն է պարզել, թե ինչպես կարելի է ստեղծել Սփյուռքի կայուն ներգրավվածության մշակույթ և համակարգ, որպեսզի Սփյուռքի կապիտալն ավելի հզոր օգտագործվի Վրաստանի զարգացման համար։ Վրաստանի պարալիմպիկ կոմիտեի կազմակերպությամբ Թբիլիսիում անցկացվում է աշխարհի գավաթի մրցում։ Պարաօլիմպիական խաղերի վերջին արտոնագրային մրցաշարին մասնակցում է 71 երկրի մասնակից, նրանց թվում են 22 վրացի։ Թբիլիսին 5-րդ անգամ է անցկացնում նման բարձրակարգ մրցում։ Մրցույթը անցկացվում է Վրաստանի մշակույթի և սպորտի նախարարության և Թբիլիսիի քաղաքապետարանի ֆինանսական աջակցությամբ։ Վրաստանի դատախազությունը քրեական հետապնդում է սկսել մեկ ֆիզիկական և մեկ իրավաբանական անձի նկատմամբ այլ երկրի քաղաքացուն պատկանող խոշոր չափի գումարը խարդախությամբ յուրացնելու և անօրինական եկամուտն օրինականացնելու փաստով։ Հետաքննությամբ պարզվել է, որ հանցավոր խմբի անդամներին էլեկտրոնային միջոցներով կապ են հաստատել Ավստրիայի քաղաքացու հետ և իբր օգնելով նրան վերադարձրել կորցրած ներդրումային գումարները։ Այս պահի համար այսքանն էր, Մուամբեն կվերադառնա գլխավորի ժամանակ առայժմ։